Նախ մենք պետք է միասնական պետք է լինենք։ Չի կարող ազգի մի հատվածը գտնվել ծանր կապության մեջ, ցեղասպանության շեմին եւ ազգի մի հատվածն էլ գտնվել այսպես քեվ եւ ուրախությունների մեջ։ Սա պետք է հստակ հաշվի առնենք եւ այս ամենը մենք կարող ենք հաղթահարել միայն ու միայն միասնականությամբ։ Իսկապես շատ ծանր է վիճակը Ղարաբաղում, Արցախում, շատ ահավոր ծանր է։ Ըստայն բոլորդ էլ գիտեք, բոլորդ էլ ամեն օր զանգահարում եք, խոսում եք, լսում եք, հետևում եք նորություններին, այն ինչ որ մատուցվում է այսօր, շատ ծանր է, բայց ուզում եմ վստահեցնել, որ արցախցին պինդ է եւ իր Արցախցուն հատուկ համառությամբ պայքարելու է մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Պիտի հաղթենք, այլ երկ չունենք, այլ տարբերակ չունենք։ Մենք չենք կարող Արցախը թողնել օտարին, նման բան չի եղել։ Արցախցին երբևէ պատմության ընթացքին տարեր շարունակ միայն ապրել է իր հայրենի հողում, իր հայրենի երկրում եւ այսօր երբեմն լսում եք, ասում են արցախցիները կարող է դուրս գան, այդպիսի բան չի լինելու, այդպիսի տրամադրություն եւ տրամադրվածություն չկա Արցախում, որ օր առաջ լքեն իրենց երկիրը, չի լինելու այդպիսի բան։ Վստահեցնում եմ, դժվար է, որ շատ ծանր է, անընդունելի վիճակում է ապրում մեր ժողովուրդը, Արցախի մեր քույրերն ու եղբայրները, բայց այս ամենը պիտի ընկալենք որպես ժամանակավոր, որ մի փորձությունների միջով մենք ազգովի անցնում ենք եւ պիտի հավատանք հաղթանակին եւ Աստված այդ հաղթանակը տալու է մեզ։ Աստված մեզ հետ է եւ մենք պիտի ազգովի արդարության հետամուտ լինենք, որպեսզի հասնենք այդ հաղթանակին։ Այլապես արհամարելով արդարությունը չենք կարող հաղթանակ կերտել հայոց բարձրավանդակում, Արցախում չենք կարող այդ դժվարությունները հաղթահարել եւ այդ վիճակից դուրս գալ։ Երեսով պիտի դառնանք դեպի Աստված եւ պիտի միայն ու միայն արդարության խարոզողներ ու քաջամարտիկներ լինենք եւ ոչ թե շարժումներ պետք է անենք, այլ գործողություն, գործ, աղոտ եւ աշխատանք։ Ոչ թե ամբողջ օրը խոսել, կարող ենք անգամ չխոսել, պետք է գործել, միայն հիմա գործելու ժամանակն է։ Հասկանում եմ այս ինչ որ կազմակերպում են եւ այլն, չէ, հայերտեր, բողոքի ցույցեր եւ այլն, այսօր իհարկե տեսնում ենք, որ մենք հավաքվել ենք Մակի գրասենյակի առջև եւ մեր բողոքի ձայնն ենք ներկայացնում ամբողջ աշխարհին, բայց մենք նախ ինքներս պիտի հավատանք մեր հաղթանակին, որպեսզի կարողանանք հաղթանակ կերտել։ Հաղթանակները հենց այնպես երկնքից չեն իջնելու մեզ համար։ Մենք պիտի արժանի լինենք կրկին, պիտի արժանի լինենք նոր հաղթանակների։ Այլապես Աստված մեզ հաղթանակ չի պարգևելու, որովհետև օրինակ հիմա համեմատեք 1988 թվականի ազգային ազատագրական պայքարի այդ օրերին, չէ՞, ինչքան է պատրաստվել ազգը տարեր շարունակ, 650 տարի, գուցե ավելին։ Բայց մենք այսպես մի տեսակ շտապող ազգ ենք, ուզում ենք ամեն ինչը հենց այս պահին ենք ուզում, հենց հիմա ենք ուզում եւ արագ ենք ուզում, այդպես չի լինի։ Երբ որ սերմը գցում ես հողի մեջ, պիտի ինչ անես, սպասես, որպեսզի ծլի, ծար դառնա, բերք տա, ամեն ինչը ունի ասմա, կա ցանելու ժամանակ եւ կա հնձելու ժամանակ։ Եվ հիմա մենք պիտի ինչ անենք, պիտի ցանենք, ցանենք ու հավատքով պիտի ցանենք, սիրով պիտի ցանենք, սրանք լոկ խոսքեր չեն։ Եվ մենք պիտի գործով փաստենք, որ սիրում ենք մեր երկիրը։ Շատ կարևոր է իհարկե այսօրվա այստեղ Երևանում, Հայաստանի ցանկացած գյուղում, քաղաքում կազմակերպող այդ սատարման աջակցության այս գործողությունները, ցույցերը շատ կարևոր են, ուժ են տալիս Արցախցուն։ Եվ պիտի շարունակենք պայքարը, անդադար պիտի պայքարենք, ամեն օր, ամեն վայրկյան, ամեն ժամ, եւ յուրաքանչյուր ոք ամեն օր պիտի հաշվետու լինի ինքը իրեն, թե այսօր ինչ արել իր ազգի համար, ինչ արել Արցախում ապրող իր քույրերի եւ եղբայրների համար։ Միան այս դեպքում մենք կարող ենք հաղթանակ կերտել, միան այս դեպքում մենք կարող ենք այդ վիճակից դուրս գալ։ Ես վստահ եմ մեր հաղթանակներին, նորանոր հաղթանակներին։
Ասպաս թողնի բոլորը։ Հարվածն ու թեմի հարգելի